Պատկերով ասեցին, որ այս տարի մարտի 8-ը նոյեմբերին է։ Գնամ պուպուշիկիս ծաղիկ նվիրեմ։ Եկեք իմ հետ։ Բարև պուպուշիկներ։ Հիշում եք, որ մի անգամ սիլավառվել էի, էն էլ Զոնքոլոն եկավ իրան տարավ կաթիկ խմելու, գտել եմ իրան։ Ինստագրամով տեսա, որ իրա մաման ջրի մարդ ա, պապան էլ գազի կնիկ։ Տենց հասկացա, որ գազ ու ջր ուրեմն ջերմուկ են ապրում։ Խանութից ջերմուկ ալա խմեցի, հայտնվեցի ջերմուկում։ Մնաց գնանք ապագա թոռներիս տատուն գտնենք։ Փաստորեն դառնալու եմ ջերմուկի փեսա, բայց ես Կոլյա եմ սիրում։ Գոնե Կոլյայի փեսա դառնայի, բոժեչկի։ Պուպուշիկ ջան, էսի քեզ։ Ապրես, պուպուշիկ։ Համ էլ ես արդեն խոսալ եմ սովորել։ Արի խոսանք։ Աղաչում եմ մի ճար արեք, բուժեք այս իմ ցավերը, ինչի համար այսպես եղավ, որն էր մեղքս Տեր Աստված, ինչի համար աշխարհ եկանք, ինչ էր մեղքս Հիսու ասա։ Բլին, էդ ինչքան էր խոսում, շորերն էլ րոպեն մեկ փոխում էր։ Մամա ջան, ականջս։